գիտե ինչ չա կատարում հենց հիմա փետակում ա ավոր վիճակա լիքը ժողովուրդ ա մնաց այդ տակը կամ մարդ ու հաստի չգիտե ինչ չա կատարում թե նայեք ինչ չա կատարում նայեք ինչ չա կատարում լիքը մարդ աշխատանքային օր փետակում թե շոր չգիտե ու ինո ա մի հատ Ortada baka yer kırım bile. Belki çakalım lan. Ben şef kalım et ama deve ağır bir çaka. Her biz belak her biz bilineyiz. Ayız likı markas toprağı sendirse. Likı şat likı marka hensi manerse. Ağır şatın. Yo likı haftonu. Նայք Բաժարիններ եկան նորա հենց նորա եկան այս գիրոյա ժողովրդստեր գինոյա մի հատ ահավոր վիճակա շոր գմբացել ա լիքը բանքեց գիրեն մի չա կատարվում Եվրոպայից ավելա, քիչոր շառնակվում է 10 րոպեից։ Ահավոր վիճակա ժողովուրդը, որը սրանք ահավոր վիճակա լիքը մարդ լիքը քիչ չգիտե։ Այս էս վիճակա դա չէ Միջ հասը նայք ինչ գինո է, նայք չգիտեմ Միջ հարվում ոնց հա, հորը սարավ չգիտեմ Հատ ահավոր տեսարնա Կարով պեծ ավելա պայսան ինչ որդ է Հապաստիալի կմարդ չգիտեմ ներսնա, հլը մարդ են հանում ներսից Այգի չա կատարում Հենց վիճակա բաժարիները նոր են եկել ավտոներելը Ներս են մարդիկ դեռ Շատ վատ վիճակա չգիտեմ Դեռ գպում ա ներսը շատ ուժեղ դեր ա գալի ներսից Շատ ուժեղ Այգ ոնց ա բարը ես չգիտեմ ինչ ա հիմա իրականում ներսը Բաժանները որ շիկո չեն կարմանեն մի ավտոյա դեռեք է ես ա նայք ինչ ա ես էլ եք ու Չգիտեմ Ավտո կամ 7-8 հատ ներսը ջարդած, այս ավտո